ՀՅԴ բյուրոյի նախաձեռնությամբ գիտությունների ազգային ակադեմիայում էին հավաքվել բազմաթիվ պատմաբաններ աշխարի տարբեր ծայրերից։ Նրանք պետք է զեկույցներ ներկայացնեին ու հարյուրամյա վաղեմություն ունեցող, բայց կրկին արդիական դարձած կարսի անկման պատմության վերաբերյալ ու հայ ժողովրդի շուրջ ծավալված այսօր ծավալվող իրադարձությունների վերլուծությունները։ Նպատակը դասեր քաղել ու փորձն էր։ Գիտաժողովի մեկնարկին օրհնության խոսք էին ուղել հայոց զույգ կաթողիկոսները, ողջույնի խոսքերից հետո մեկնարկեցին զեկուցումները, որոնք պատմական փաստերը համադրելով անդրադարձ էին նաև մեր օրերին նորագույն պատմությանը։ Գասի փաստաթուղթի վավերագրանության հացը ատիական է նաև մեր օրերուն, քանի որ անորով պայմանավորված է ներկայի հայ թրքական սահմանը։ Ագնահայտ իրողություն է, որ այդ պայմանագրերը անարդարության դրսևորումներ են հայության նկատմամբ, սակայն հիմնախնդիրը ոչ այնքան այդ անարդարության մասին վերահաստատու մնելն է, որքան նոր անարդարությունները խուսափելու ելքեր փնտրելը։ Միջազգային իրավունքի տեսանկյունից թե Մոսկվայի, թե Գասի պայմանագրերը անօրինական գործառույթներ են և չեն կարող իրավական ուժ ունենալ։ Բնականաբար 100 տարի անց այս պայմանագրերը իրենց ամբողջ էությամբ կմտադանչեն հայ ժողովուրդը և անոր բարեկամները։ Դարաշրջանի մեջ այսօրվա աշխարհակահաղական զարգացումները բազմաթիվ նմանություններ ունին 100 տարի առաջ եղած իրավիճակին հետ։ Այս հանգամանքն էլ նաև կստիպե վերակնել այդ օրերուն դեղի ունեցածը։ Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանն անդրադարձը Կարսի պայմանագրին վերլուծություններ, թե ինչ է տեղի ունեցել 100 տարի առաջ և որքանով են պատմական իրադարձությունները կրկնվել 100 տարի անց։ Դրանում զուգահեռներ կար պատմական երկու ժամանակաշրջանների միջև։ Պատմաբանը շեշտ է դրել դիվանագիտական խարդավանքների վրա, որոնք տեղի են ունեցել 1921 թվականի Կարսի պայմանագրից առաջ, որոնք տեղի են ունեցել նաև 2020 թվականին։ Աշոտ Մելքոնյանի պատմական անդրադարձը հիշեցրեց, որ ստեղծվել էր 100 տարի առաջ էլ մի իրավիճակ, երբ երկու կողմերը գոհ են եղել պայմանագրից, բայց անբարելի նպաստ պայմաններում գտնվում էր Հայաստանը։ Գոհ է Ռուսաստանը, որ կարծես թե դիվանագիտական մեկուսացումից դուրս էր եկել, Թուրքիայի հետ բարիդրացիական հարաբերություններ էին հաստատվել, շատ գոհ էր Ադրբեջանը, որը ստացել էր Նախիջևանը, Վրաստանը կարելի ասել կիսով չափ էր գոհ, ստացել էր Բաթումի մարզի հյուսային հատվածը, Արդվինի հատվածը մնացել էր թուրքերին, չի կարելի ասել, թե ամբողջապես գոհ էր, բնականաբար դժգոհ էր հայկական կողմը, և հայկական կողմի համար ստեղծված անբարենպաստ իրավիճակը ցավոք սրտի բոլոր կողմերի համար օգտագործվեց։ Առաջին հերթին Արևելյան Հայաստանի մի հատվածի ռազմակալված վիճակներ, խոսք Ալեքսանդրապոլի գավառի մասին է, թուրքական զորքերը շարունակում էին մնալ Ալեքսանդրապոլում, և ինչպես մի քանի փաստաթղթեր հիմա ես կբերեմ, պարզ երևում է, որ Ալեքսանդրապոլում թուրքական զորքերի մնալը, տարածքը ռազմակալված պահելը համաձայնեցված էր Մոսկվայի հետ։ Պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս Ռուբեն Սաֆրասյանն իր զեկույցում ներկայացրեց տարածաշրջանային ռազմաքաղաքական զարգացումները ներկապվում։ Եթե մենք աշխարհակաղաքական առումով փորձում ենք հասկանալ, ինչ է տեղի ունենում մեր տարածաշրջանում, ապա առաջինը պետք է նշենք հետևյալը. Տեղի ունենում պայքար նոր ստատուս քվոյի համար։ Եթե շատ հակիրչ անդրադառնամ մեր տարածաշրջանի աշխարհակաղաքական պատմությանը, որը ցավոք սրտի մեզանում չի ուսումնասիրվել, պետք է նշեմ հետևյալը, որ ըստ էության երկու փուլ է ունեցել տարածաշրջանի աշխարհակաղաքական պատմությունը։ Մեկ 94 թվականներ, երբ Հայաստանի ախտանակի շնորհիվ հաստատվեց բավական կայուն աշխարհակաղաքական ստատուս մեր տարածաշրջանում, և երկրորդը 2008 թվականն է, երբ ռուս-վրացական պատերազմի հետևանքով հաստատվեց կամ վերահաստատվեց այն աշխարհակաղաքական ստատուսը, որը հաստատվել է 94 թվականին։ Ըստ էության այն պայքարը, որ հիմա տեղի է ունենում տարածաշրջանում աշխարհակաղաքական ստատուսի համար, աննախադեպ է։
աննախադեպ է այն առումով, որ առաջին անգամ Ռուսաստանը միայնակ չի հաստատում այդ ստատուս քվո, այլ ստիպված է հաշվի նստել Թուրքիայի հետ։ Պատմական գիտությունների թեկնածու Լևոն Մկրտչյանն անդրադարձավ 100-ամյա դասերին, մարտավարական և ռազմավարական հիմնախնդիրներին։ Քաղաքական տեկտոնական դաշտերը ուժեղ աշխատում են տարածաշրջանում և այս իմաստով շատ անկանխատեսելի ամեն ինչ։ Եվ ընդհանրապես 21-րդ դարի այս քաղաքակրթական ամենամեծ վեկտորը նրանումն է, առանձնահատկությունը, որ փոփոխությունները շատ սրընթաց են գնում և ստիպում են ազգերին կողմնորոշվել վազքի մեջ, երբեմն արմատական հեղաշրջում պահանջելով կենսագործունեության բոլոր ոլորտներում։ Ընդ որում յուրաքանչյուր ազգ պարտադրված է լինում գնահատել միջազգային և տարածաշրջանային խորքային գործընթացները սեփական պարադիգմայով արժևորված։ Սա շատ կարևոր է, եթե այս գործընթացներին դու չգնահատես քո փորձառությամբ և չանդրադառնաս դրանց, ինքը կբերի բավականին լուրջ պրոբլեմների, ինչը մենք տեսնում ենք։ Զեկույցներում անդրադարձ եղավ նաև Թուրքիայի տնտեսական հավակնություններին տարածաշրջանում։ Ճանապարհների բացման հիմնախնդիրը որպես Թուրքիայի դիրք ամրապնդում տարածաշրջանում, ինչը բավական նման է 100 տարի առաջվա իրավիճակին։ Հիշեցնենք, որ 1921 թվականի Մոսկվայի և Կարսի պայմանագրերի 100-ամյակին նվիրված գիտաժողովը շարունակվելու է հոկտեմբերի 20-ին և 21-ին։ Թերեզ Հովանիսյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն այսօր։